շարունակում են ողոքել Հիլ ջրընկերության սպասարկումից, հատկապես վերջին օրերին տարբեր համայնքներ օրերով ջուր չեն ունեցել։ Ինչ է արվում, որպեսզի այս ընկերությունը կամ պատասխանատվություն ունենա կամ պատշաճ կերպով իրականացնի իր առջև դրված պատասխանատվությունը։ Արդեն մի քանի մասի բաժանենք, նախ արդեն ասել եմ անցած նիստի ժողովրդի ժամանակ, կախված սեզոնայնությունից խնդիրները միշտ շատանում են, որտեղ ջրաքանակը, ջրապահանջարկը ավելանում է, համակարգ ճնշումը ավելացվում է, որպեսզի ջուրն ավելի ազնի սպառողներին, և համակարգի մաշվածության պատճառով սկսում են վթարները միական շատանալ։ Բայց այդ քաղաքացիներին օգնություն չի տրվում, և մեզ չի հետաքրքրում այդ խնդիրները, մենք վճարում ենք և ջուր ենք ուզում 24 ժամ։ Հիմա հասկացանք, հիմա ասում եք ինչի է տենց լինում, բացատրում եմ ինչ արվում, ուզում եք չբացատրեմ, թե ինչ անում։ Տուգանքներ ավտոմատ են ընդորում, ասեմ ձեզ, տուգանքների մի քանի տեսակ կա։ Տուգանքներ կան ավտոմատ եղանակով, որ եթե սպասարկման որակի կամ ժամանակը ժամի հետ կապված խախտումները ավտոմատ տուգանքներ են կիրառվում, դա արված է սպառողի հարմարավետության համար, ոչ թե մենք վարույթ ենք հարուցում երկարաժամկետ, նայում այդ վարույթը, որ հետո կարող է բողոքարկվել, այլ ավտոմատ վճարվում է տուգանքներ սպառողի հաշիվներին, հաջորդ ամիս իր հաշվին այդքանով ավելացվում է։ Կան նաև այլ տիպի խախտումների արձանագրություններ, որոնք արդեն հանձնաժողով վարույթ է իրականացնում և այդ տուգանքները մուծում է պետական բյուջե։ Այսինքն ջրի որակի վերաբերյալ վարույթ կոնկրետ, եթե նկատի ունեք ամի, հոտ և կապված նմանատիպ իրավասություն մենք չունենք այդ վարույթն իրականացնելու, բայց համոզված եմ, որ առողջապահության նախարարությունը ցանտարական բոլոր նորմերը պահպանում է։ Ենթադրում եմ, որ այդ կապված խնդիրները Էրեբունու շրջանում են հիմնականում լինում ամառային սեզոնին, որովհետև ջրաքանակի ավելացման պայմանավորված միացվում են արածյան պոմպակայանները, դրանք արտեզյան ջրեր են և որակական ավելի զիջում են, քան աղբյուրներից եկող ջրերը։ Երեք քաղաքացին ինչ անի, երբ զանգում է Վեոլա ջրընկերություն, օպերատորը եթե բարդ վիճակվեց, պատասխանեց, հայտնում է, որ տվյալ հասցեում ջրանջատումներ չկան և հեռախոսն անջատում է, սակայն քաղաքացին շարունակում է մնալ անջուր։ Ինչ պետք է անի այդ քաղաքացին և ձեր ծառայությունը որքանով կարող է աջակցել անջուր մնացած այդ քաղաքացին։ Անջուր մնացած քաղաքացին, եթե նախ պարտավոր են պատասխանել քաղաքացին, երկրորդ անջատումների մասին պետք է լինեն հրապարակումներ, դրանք բոլորը կանոնների խախտումներ են։ Եթե կա նման դիմում, միանշանակ հանձնաժողովում հարուցվում է վարույթ և անպատասխան արձագանք է տրվում։ Եթե վթարային անջատում, այո, դիմումները անգամներով շատանում են ամառային սեզոններին, եթե օրական 10 դիմումից, ասենք հավասարաչափը բաշվում է մատակարարների, ամառային ամիսներին 10 դիմումից կա 8-ը միայն Վիոլային վերաբերվեն, Վիոլա ջրին։ Արմավերի մարզում կան համայնքներ, օրինակ Ոսկեհատ գյուղը, վերջին օրերին մոտ 3-4 օր ջուր չի ունեցել։ Եվ տարբեր համայնքներ կրկնվում է, հա, այդ պատկերը, քանի որ ըստ տեղեկությունների, երբ օրինակ Ոսկեհատ համայնքում ջուր է լինում, Կողքի համայնքում ջուր չի լինում, քանի որ Կողքի համայնքում անջատում են, որպեսզի Ոսկեհատի բնակիչները ջուր ունենան։ Տեսեք, կոնկրետ համայնքով ես հիմա ձեզ չեմ կարող պատասխանել, կարող են նույնիսկ ունենք դիմում, նայեք, որտեվ նախ ես չգիտեմ այդ համայնքը մանրածաղ ջրամատակարման մեջ է, թե մեծածաղ, այսինքն եթե ինքը մեծածաղ ջուր ստանում, Վիոլյան համայնքի ներսում սպասարկում չի իրականացնում, պետք է նախ հասկանալ, եթե կոնկրետ համայնքներ կա, խնդրում եմ գրավոր կամ թեկուզ հեռախոսազանգով դիմեք մեզ, մենք ճշտենք պատասխանել, որտեղ այդ համայնքներում կառավարությունը ծրագիր ուներ, որ մոտ 4 տարի առաջվանից արդեն պետք է ծրագիրը իրականացվեր, ջրամատակարարման ջրագծերը փոխելու հետ կապված։ Այդ ծրագիրը մինչ օրս չի իրականացվել, ավելին ասում են, որ Արմավիրի մարզից որոշ համայնքներ հանվել են, քանի որ դոլարի տատանման միջազգային ծրագիրը եղել, միջազգային ֆինանսավորման, դոլարի տատանման պայմանավորված մինչ օրս ծրագիրը չի իրականացվում և կառավարությունը դեռևս մատը մատին չի տալիս։
դուք հիմա ինձ հարց եք տալիս, ես իրավասություն չունեմ ջրային ոլորտի կառավարմամբ զբաղվելու։ Մենք ընդամենը կարգավորում ենք ընկերությանը։ Ես ձեզ, Վիոլաջուրը մեղադրում է կառավարությանը։ Կառավարությունը իդեմս ջրային կոմիտեի իրականացնում է ծրագրեր, հա ծրագրեր կարող են իրականացնել նաև համայնքները։ Ինձ թվում է տեղինա հարցը իրենց ուղղել, որտեվ ես ուղղակի չեմ տիրապետում այդ ինֆորմացիան։ Բայց կան բաներ, եթե ձեր տանը մեկ օր ջուր չլինի, դուք ինչպես կարձակալք։ Ինչ կանեք օրինակ։ Մեկ օր ջրի անջատման ժամանակ, եթե ջուրը մեկ օրից ավել անջատվում է, բան համապատասխան բաներ, որ պետք է հարամարչելի վայրերում ընկերությունը ապահովի ջրով։ Այսինքն այդ բոլորը կոնկրետ կանոններով գրված է, եթե կան նմանատիպ փախտումներ, դիմումներ են լինում, դիմումներին արձագանքում։ Իսկ քանի բան։ Բայց դա կրթվում ամեն տարի։ Ջերանջատումի օբյեկտի բան, ջերանջատումների դեպքում, իրա որ փախտում են լինում, քանի բարի դուք այս տարվա ընթացքում ամեն։ Դիմեք, ասենք, ես հիմա ցած անգիրված ասում եմ, չեմ կարող ասելու։ Բա ցանկացած դիմում ողոք ինքը տեղով համարվում է վարույթ, որը կարող է ուսումնասիրվել, եթե արձանագրվում է կանոնի խախտում, դրան արդեն այլ արձագանք է դրվում։ Այդ ցանկացած դիմումը մեր մոտ վարույթ է։ Ես ասում եմ, օրական կարող եմ ինչ-որ ստատիվ ասեմ, բայց 10 եկած դիմումից մոտ 8-ը այսօր ջրին է վերաբերվում, այսինքն այդ բոլորը վարույթներ են։ Այդ բոլոր վարույթները, թե կանոնների ինչ խախտումներ են արձանագրվել, իմացած չեմ կարող դες վիճակագրություն ասեմ, բայց կարող եք դիմել ստանալ պատասխան։ Որևէ կեր պատասխանատվություն ենթարկվել այս ընթացքում։ Ընթացքում, այո, ենթարկվել է հուշք ու բողոքները, հենց այդ բողոքներով պայմանավորված դեռևս կոնկրետ բան չկա, բայց այո, եղել են 5 միլիոն, 10 միլիոն տուգանքներ, հիմա կոնկրետ, եթե ուզում եք իմանալ ինչ նախազգուշացումներ եւ ինչ պատասխանատվության ենթարկել, խնդրում դիմեք պատասխան դառնեն այն անդրջը, ստակեցի, եթե քաղաքացին ջրի խնդրի լինի եւ Վիոլա ջրի օպերատորն ասում է, որ ձեր նշված հասցեին ջրանջատում չկա, բայց իրականում ծորակից ջուր չի գալիս, քաղաքացին ում պետք է դիմի։ Դե հիմա դուք կոնկրետ ինչ որ եթե հասցեուն եք կամ դեպք ունեք, այո, լինում են նման դեպքեր, որ օրինակ նորակառույց շենքա եւ ինքը ունի իր պոմպակայանը, որը չի անձնել օրինակ ընկերությանը, պոմպակայանը սպասարկում է համատիրությունը։ Ես կոնկրետ հիմա դեպքի մասը, որովհետեւ կոնկրետ մեր հիմնար դիմել են, ես հիմա օրինակ եմ ասում, որ արզնի տարի վթարից հետո քաղաքը, երբ որ Արաբկիր համայնքը հերթովում են ջրը միացում կատարել, կոնկրետ մի շենքում, որ բոլոր իր կողքերը ջուր կար, բայց շենքում ջուր չկար, պարզվեց, որ խնդիրը կախված է շենքի պոմպականից։ Հիմա եթե դուք կոնկրետ հասցեում եք, խնդրում տվեք, որ զբաղվեն, չէ՞ տենց ընդհանուր շատ դժվար է պատասխանել ձեր հարցին։ Ասում, կարող են լինել տարբեր պատճառներ։ Պարոն Բաղրամյան, դուք